հարգարժան սրբազա, ուղելի հայրենակիցներ, տնտեսագետներ, այստեղ շատ-շատ ծանոթ մարդկանց ենք տեսնում, որտեղ շատերի հետ ճանապարհ ենք անցել, իսկապես սրբազանը ներկայացրեց շարժման գաղափարախոսական հիմնական դրույթները. Ես ուղղակի տարբեր ակադեմիական ոճով բաներ չեմ ուզում խոսեմ, պետք է ասենք, որ այս շարժումը ինքը պատահական չծնվեց, ինքը ծնվեց այն ռիսկի դիմակայման համար, որը առաջացավ և ամիջապես այդ ռիսկի դիմակայման համար ծնվեց շարժումը։ Մենք շատ ենք սիրում ասենք, դե ժողովրդը անտարբեր է, ես ինչ մանախիչ են հասկանում, ժողովրդը եկեք հանրահավաքի, չէ, ժողովրդը անտարբեր չի, բայց ժողովրդի համար պետք է տեսանելի պարս այդ միջավայրը սրբազան, որ ասում եք տնտեսվարողների համար, երբ որ ժողովուրդը սկսեց հավատալ, որ ստացվողա, ապա գալու է, այդ պահը, ոնց որ ակցիաներն են, որ երկու վայրկյան ուշանում ես, ինքը կարող է հիշտի կամ աչի, այդ պահը ընդնելու է ամենաճակատագրականը մեր պետության մոտակա ապագայի համար։ Ես չեմ անդրադառնում քաղաքական, քաղաքագիտական և այլ հարցերի, կանդրադառնամ տնտեսական հարցադրումներին, տեսեք, Հայաստանի նոր անկախ տնտեսությունը նորից միանգամից չի արդյունք, մենք անցել ենք 30 տարվա ճանապարհ, տարբեր բարդ փուլեր է դրվել, չեմ ուզում շատ հեռու գնամ, անդրադառնամ սեփական աշնորհմանը, սեփականության իրավունքը ձեռք բերել, հիմա Հայաստանում կարելի է բիզնեսով զբաղվել, թե չէ, օրինակ հասարակ մարդը, որ մենք ասում ենք, ինքը տեսնում է, որ կարող է իր փոքր բիզնեսով զբաղվի ու արժանապատիվ ապրի, թե չի տեսնում։ Ի վերջո նաև առաջացել են տարբեր խավեր, մեծահարումներ, խոշոր բիզնեսմեններ, բայց ես ուզում եմ, որ մեր գործընկերները շատ լավ գիտեն, մենք մի անգամ ֆիքսենք Հայաստանի տնտեսական կշիռը, ոնց որ ասում ենք դու քանի կիլո ես կամ ինչ, Հայաստանի կշիռը ինչ ունենք մենք, մենք ունենք մոտ 100,000 տնտեսվարող սուբյեկտ, 100,000, որոնք ամենից հարկայինին հաշվետվություն են ներկայացնում, դրանք 60,000-ը այսպես կոչված փոքր միջինն է, այսինքն շրջանառության հարկ վճարողը, մի 25,000-ը մոտավորապես դրանք միջին բիզնեսներն են, և 12-14-15,000-ը խոշորներն են, որոնց միլիարդավոր դրամների շրջանառություն ունեն։ Հիմա ես ուզում եմ մի հատ մենք, ես մի իմ հաղորդումներից մեկի ժամանակ ասել եմ, ամենաբան նյութական կորցնողը, հլը թողենք հայրենասիրական, հայրենիքի զգացմանը, այդ բիզնեսը առաջինը զգում է, կորցնում է, և այդ բիզնեսմենը իր մտքում 100% հաստատ շարժման հետ է, բայց բիզնեսը քայլ անի գա մոտիկանա ինքը իր առաջով խփի շարժի տեղից, սա մեր մոտ մենք պետք է բիզնեսին ճիշտ ներկայացնենք այս պահի առանձնահատկությունները։ Հիմա վերցնենք սովորական աշխատողներին, մոտ 740,000 վարձու աշխատող, ես ուզում քաշային կատեգորիաներ ասեմ, եւ 300,000 գյուղի գյուղում աշխատողներ, այդ 1.1 միլիոնը մեր ուժն է, մեր համակարգացիներն են, մեր ժողովուրդն են, որոնք բարի աշխատում են, եւ ցավոք սրտի իհարկե շատ 100,000-ներ, օրինակ տեսեք, միջև 400,000 մարդ ստանում է 150,000 աշխատավարձ միջև, սա խայտառակություն է։ Ինչ է նշանակում, ասենք օրը ստանալ 5,000 դրամ, երբ որ բավարար շինարարությունում 10,000 դրամից պակաս չի աշխատում օրական, այսինքն մենք սրանով կախորոշել ենք այդ աշխատողների, վածո աշխատողների 400,000-ի արդեն պետության հայրենիքի նկատմամբ այդ պեսիմիստական վիճակը, որ նա չի կարող այդպես ապրի, ու ինքը փնտրտուկների մեջ է, մի մասը դու գիտեք, որ ճամբուրը վերցնում ես երկրից արտագաղթում, սա ամենամեծ խնդիրն է։ Եվ շատ ես ուղղակի ես ուզեցի ներկայացնել վիճակը քաշային, եւ բնական հարցադրում, դուք խոսեցիք վարկերի մասին շատ տեղին, մենք ինչ որ ես ներկայացնում շատ վաղուց եւ 10 տարի ենք պարլամենտում, երբի տասնակներով օրենքներ ունենք վարկերի հետ կապված, հիմա վարկերի քաշը 5.2 տրիլիոն դրամ վարկային պորտֆելն է Հայաստանի, երբ որ մենք ունենք 8.1-8.2 տրիլիոն համահարկ ներքին արդյունք, ասինքն տեսեք, սա շատ ցուցանիշ է, որ 8 տրիլիոնի մեջ 5 տրիլիոնը մեր վարկերն են, բայց 5.5-ն էլ ավանդներն են, բայց այդ ավանդների ընդամենը 2%-ը ավանդների կազմում մոտավորապես 4 տրիլիոնը, ասինքն փոքրիկ ավանդները ավելի շատ են, ասինքն ուժեղ
համակենտրոնացում մենք ունենք կապիտալների։ Սա մենք արձանագրենք, որ արդեն Հայաստանում վիճակը հենց է, որ մենք ունենք գերկենտրոնացում։ Եթե ես ինքս երկու անգամ հեղինակ եմ եղել ֆիզիկական անձանց բանկային ավանդների երաշխավորման շեմը բարձրացնելու բանին, հիմա որ ասենք բանկը ֆինանսացավ 16 միլիոն դրամ, միանգամից 21 օրվա ընթացքում պետությունը հիմնադրամից պետք է փոխանցի։ Մենք ունենք 18 բանկ, 18 անգամ 16 միլիոն, ասինքն շատ դիտերը նվազ ենտեղ, ասինքն սա մենք ավելի ժամանակին, սակայն պետք է ասեմ, որ ելնելով սրանից մենք ունենք 2.5 միլիոն վարկառու։ Ասինքն միավոր վարկ, մի մարդը կարող ունենա 3 վարկ։ Եվ այդ 2.5 միլիոն վարկառուներից մոտավորապես 2 միլիոնը ունեն միջև 600-700 հազար դրամ վարկ։ Ասում եմ, թե փոքր ունի դրա սպառողական վարկերն էլ, անընդհատ սպառողական վարկ ավերսնով որ ապրի։ Մենք ինչի ենք այս նկարագրում այս ամեն ինչը, որպեսզի մեր տնտեսական նկարագիրը նիստուկացը քաղաքացու ապրելակերպի մենք հաստանանք։ Եվ ես առումով ես կարծում եմ, որ պետք է անպայման գնա վարկային բերի, այսպես պետք է ասենք պայմանական ասեմ, վարկային բերի լիբերալիզացիան, թեթևացում, վարկային բերի թեթևացում, դա շատ մտածել, թե ոնց պետք է անենք, ինչի աշխեն պետք է անենք եւ այլն, սա կարևորագույն բաներից մեկն է։ Եթե հիմա սա վարկերի մասին ասեցի, հարկերի մասին եթե մենք ուզում ենք հասկանանք, այսօր քննարկում է ազգային ժողովի շրջապարուսան հարկի անցումը դեպի արտաքին արժեքի հարկ, հələ որ փաստաբանների, նոտարների եւ այլի համար, ես ինքս եղել եմ 14-15 թվականներին կռիվ տվողները, որ շրջանառության հարկի շեմը 58-35 միլիոն դրամից բարձանա միջև 115 միլիոն դրամ, որ հիմա գործում է։ Եվ փոխվա գործող ղեկավարը պետության միշտ կողմ ա եղել, որ տեսնի, հիմա արդեն փոխվեց, որ մենք գանք ԵՆԴՐԵՍ-ի դաշտ, ավելացված արժեքի հարկի դաշտ, ինչի՞ դες, որտեղ վարչապետությունը շատ հեշտ է ավելացված արժեքի հարկի։ Պետություն է, շրջանառությունը կարողացի ֆիքսել։ Միացյալ Նահանգները գնում է ընդհանրապես շրջանառության շատ խնդիր է, որ այդ 115 միլիոնը մենք չենք կարողանում պահպանել, հələ զարգացնել, անունը դնելով, որ խուսափում ենք առ մասնատեն։ Խուսափում ենք ճիշտ վարչարությունը, հա։ Վարչարությունն էլ լավը չի, հարկային վարչարությունը։ Այսինքն այդ ծառը միանշանակ է, որ շրջարկից անցումը դեպի ավելացված արժեքի հարկի նոր բեռ դնելու բիզնեսի վրա։ Մենք իրավունք ունենք բիզնեսի վրա վերացուցիչ բեռ դնելու։ Եվ դրանից մեկն էլ արտագնա աշխատողների մասին խոսեցինք, այդ ինչ վիճակ էր, այդ որ եկան ճանապարհը փակեցին, ասինքն Հայաստանում աշխատել ես, լավ, այնտեղ 13% է եկամտարկս, դա 20%, այդ 7%-ը մեր մուծի։ Հիմա դրա ժամանակ, նա էս երկրի, դրա ժամանակը չի, պետք է ապատություններ տալ, շատ օրենքներ կան, հարգելի գործընկերներ, սրբազան, որ խաթարում է, զսպում է, ինքը պետք է ներդրումներ գա երկիր, այս իրավական դաշտը վանում է ներդրումները, Հայաստանում փող շատ կա, բայց այդ փողը վախենում է մտնի բիզնեսի մեջ, այս որ բազմաբնակարան շենքեր են կառուցում, ընդամենը միջնաժամկետ կետ, փոքսը փորեցին, վաճառեց բնակարանների կեսը, ռիսկերը կիսեց այդ գնորդների հետ միասին, երկարաժամկետ փողեր Հայաստանում չկա, մենք պետք է վստահություն վերշնչենք ներդրողներին, ինվեստորներին, որպեսզի իրանք գան, եստեղ Հայաստանում ներդրումներ կատարեն։ Սա չկա։ Եթե ես չեմ ուզում վիճակագրությունը վերեմ, մեր գործընկերները շատ լավ գիտեն, ծիծաղեր փոքր թվեր ա մտնում Հայաստան, ասինքն հաջորդ քայլը դա է, չգիտեմ, չեմ ուզում բոլոր օրենքների, բանկային գաղտնիքը, ի՞նչ հատաշան, մեր ջանքերով մենք գնացինք դրա, որ մարդու շարժը փողերի պետք է հիմա անձնական գաղտնիքը լինի, հիմա ասենք բաց է, գնացեք, չգիտեմ, որ 6-րդ վարչության 90-ականների բաները հիշում եք ինչ էր անում այն ժամանակ 6-րդ վարչությունը։ Հիմա բիզնեսին չպետք է սխալ միջամտել, բիզնեսին պետք է ոգևորել։ Եվ հետ գալով սրան, չեմ ուզում շատ-շատ էլի բաներ ասեմ, շարժման գաղափարախոսությանը հետ գալով, հարգելի գործընկերներ, ժամանակն է, որ մենք կանգնենք, ճիշտ կանգնենք շարժման ողքին։ Ուղղակի գան միտինգի մասնակցելը դա ոչ մի բան հլը չի նշանակում։ Տեսեք, եկանք միտինգի ժամանակ մենք շատ ուժեղ ենք, սրբազան, եկել ենք, եկավ 80,000, չգիտեմ, այս ինչ ուժեղ ենք, միտինգին եկել ենք, գնաց աշխատավայր, գնացինք տներ, հարեցին անտարբերներին տեսակ, ես ինչ արենք, հա, ավելի բան ստացվում, հա, հաց են տալի, ասես չեն իմանում ինչ ասել, այդ հացը որ ինչ ալնելու, պետք է հստակ պատասխան ունենա։ Եվ դա մենք բոլորս պետք է կարողանանք այդ ալիքը ձևավորենք, ոչ թե ասենք, եկեք հրապարակ, ինչի՞ եք անում, չէ, պետք է ներսլի, որ դա ինքնաշխատ աշխատի։
Շնորհակալություն, ես չեմ ուզում մյուս մեր գործընկերների ելույթների հաշվից շատ երկար ելույթ ունենամ, ճարաբարը ճիշտ է, բոլորը հայեր են ապրում մեզ երկրում, մենք պետք է կարողանանք ճիշտ, չեմ ուզում ստանդարտ բառասեմ, տեխնոլոգիաներ կիրառել եւ այլն, պարզ մարդկային, պարզ քայլերով շարժվենք առաջ եւ անպայման մենք հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Բարձրաշնորհ Բագրատ Արքեպիսկոպոս, սիրելի գործընկերներ, շատ ուրախ եմ, որ տնտեսագիտ